ինչքան կարևոր է տղամարդու դերը, հա։ Բայց այսօր տղամարդու չեմ խոսա, ավելի շատ մի հատ դիրքից կխոսամ, որ ես ու դու պիտի ունենանք։ Դա գիտես ինչ դիրք է, մի քիչ կարելի ասել պնդաճակատ դիրք է, մի քիչ համառ դիրք է, բայց դա չթուլանալու դիրքն է տղամարդու մոտ։ Հա, որովհետև գիտես թուլանալու տեղ մենք չունենք։ Մենք հետ գնալու տեղ չունենք, նահանջելու տեղ չունենք ու թուլանալու տեղ չունենք։ Չեմ ասում, որ հեշտ է, չեմ ասում, որ կյանքը քեզ հաճախ չի չոքացնելու, չի չոքացրե, չոքացնում ու չոքացնելու, այս կյանքի կեղտոտ բնավորությունն է չոքացնելը։ Հարցը նրա մեջ է, որ անկախ ամեն ինչից ես ու դու չթուլանանք։ Ա, ինչ ուզում ա լինի, ես ու դու պիտի ուժեղ լինենք։ Մեր ազգը սիրում ա, գիտես, սենց ոնց որ բնավորություն դառած լինի արդեն, թուլանում ու սկսում ա մանգա, ով իրան կոգնի, հապ կոգնի, մապ կոգնի, Եվրոպան կոգնի, Ամերիկան կոգնի, այս ազգը կոգնի, այն ազգը կոգնի, ու հետո զարմանում ա խիչ են օգնում։ Գիտես, 21-րդ դարում ես ապրում, նույնը քո ու իմ կյանքն ա, այս ինչը օգնի, այն ինչը չօգնի, հետո սկսում ես բոլորից նեղանալ, թե խիչ են օգնում։ 21-րդ դարում ես ապրում, ամեն մեկը առաջերդին նայում ա իր շահերին, պետություն կլինի, մարդ կլինի, կապ չունի։ Գիտես, անցել այն ժամանակները, որ կինոներում նայում էինք, որ Սև կակաչ եկավ օգնեց, Զորրոն եկավ օգնեց, հա, անցել այդ ժամանակները։ Չնայած հիմա էլ մանկա, չէ՞, մարդ սարդ կա, եսի ինչ կա, ինչ ասես, Չելավեք Պաուկ են ասում, ինչ են ասում, ինչի վրա ասես, հույս կդնեն, հա, ես ինչը գա օգնի, չկա։ Ես ու դու մի բան պետք է հասկանանք, մեր օգնությունը երկնքից է, մեր բռնվելու տեղը երկինքն է, ու մենք իրավունք չունենք թուլանանք, մենք պետք է ուժեղ լինենք այս երկրի վրա։ Ուզում ես հավատարիմ մարդիկ կլինեն կողքդ, ուզում ես ամեն ինչ քո կողքը ճիշտ դասավորվի, պիտի ուժեղ լինես։ Հենց թուլանում ես կողքից, այդ ամեն ինչ գնում է, հալվում գնում է, ես ու դու թուլանալու տեղ չունենք սիրելիս։ Էլի եմ ասում, այդ չի նշանակում, որ կյանքը մեզ չի չոքացնում, չի նշանակում, որ լիքը հարցերով չենք պարտվում, բայց իրավունք չունենք թուլանալու, հանձնվելու, էսի մերը չի։ Սատանայի ուզած է դա, որ ես ու դու հանձնվենք, ես ու դու պետք է որոշումով ապրենք, որ ինչ ուզում ա լինի, ես չեմ թուլանում, ինչ ուզում ա լինի, չեմ ասում հոգնել եմ, վերջ, զզվեցի, էլ չեմ անելու, չէ սիրելիս, ես ու դու պետք է ուժեղ լինենք։ Հենց ուժեղ եղար, գիտես, մի անգամից կողքերդ ամեն ինչ կարգավորվում ա, մեկը դու ես լիքը ընկեր ունես, դու էլ ես զարմանում, բա ու են ես ընկերներ ախպեր, մեկը դու ես լիքը բարեկամ ունես, լիքը մարդկիկ հետդ լավ են, հենց թուլացար սաղ գնալու ա, իմացի, սաղ մի անգամից ամեն ինչ ծրվում ա, մի հատ լավ հերոս կա, Հոբեր անունը, գիտես շատ հայտնի մարդ էր, ամբողջ այդ արևելքը իրան ճանաչում էր, սենց ասեմ, հայտնի մարդ էր, բայց մի օրում 70 000 տեսակի պատուհաս եկավ գլխին, ու գիտեք ինչ ասում Հոբը, ասում ա իմ եղբայր, Հոբի 19-13-ից եմ կարդում, ասում ա եղբայրներս հեռացել են ինձանից, աղբերներ է, հեռու մարդիկ չէ, իմ ծանոթները օտարացել են, ինձ ձգել են իմ ազգականները, իմ ճանաչողները մոռացել են ինձ, իմ տան բնակվողներն ու իմ աղախինները օտար համարեցին ինձ, ես մի օտարական եմ դարը նրանց աչքին, ծառայիս կանչում եմ և նա չի պատասխանում, իմ բերանով պիտի աղաչեմ նրան։ Տեսեք, մարդը թուլացել է ինչ օրն անգե, ծառան անգամ իրան չի պատասխանում, շունչս ընդեմ ա գալի իմ կնոջ, ես և իմ խնդիրքը իմ մորով որովայնի որդկանցը, փոքր տղեկը անգամ անարգում են ինձ, ես վեր կենալիս նրանք խոսում են վրաս, ինձնից զզվում են իմ մտերիմ բարեկամները, և իմ սիրասները ընդդիմանում են ինձ։ Գիտես ես մարդը ով ա, ով ա ես խոսքերն ասում, երբ որ ասում ա առաջ գնում է գեղամեջ, գեղի ծերերը ձեները կտրում էին, սպասում էին Հոբի ինչ խելոք բան ասելու, լսենք։ Գիտեք, Հոբի ուղեղը չի փոխվի, նույն խելոք Հոբն ա, նույն խելոք Հոբն ա, գիտես ինչ նա ֆիզիկական աշխարհում ինքը թուլացել ա, հենց թուլացավ, մի անգամ ես մարդիկ կողքից հեռացան, մնաց մենակ, ես ու դու տեղ չունենք թուլանալու սիրես, ինչ ուզում ա գա, ինչ ուզում ա գա։ Գիտես, Հիսուսը լիքը աշակերտ ուներ,
հազարներով մարդիկ հետևից գնում էին։ Հենց թուլացավ ֆիզիկական աշխարհում, հոգևորում ինքը նույնն էր, ուժեղ էր, բան չէր փոխվել։ Հենց թուլացավ ֆիզիկականում, հենց ծեծեցին այն բոլոր տղաները, որ մեծ-մեծ խոսում էին, մեկը չմնաց կողքը։ Թույլ մարդուց փախնում են բոլորը, անգամ հավատարիմները։ Հիսուսի կողքը միատ հավատարիմ չմնաց, բայց ուժեղի կողքը հավաքվում են հավատարիմները։ Հենց դու ուժեղանում ես, տեսնում ես հազար հոգի հավատարիմ մարդ կա կողքդ։ Ինչ ասես քո համար կանեն։ Դրա համար սիրես ես ու դու, ուղղակի քեզ այսօր չեմ ուզում ինչ որ ասեմ, տղամարդը ուժեղ է, պիտի գոռա, մենք տղամարդիկս էսենք ենք։ Ես ու դու ուղղակի իրավունք չունենք թուլանալու։ Ինչ ուզում ա լինի, ինչ ուզում ա լինի, դու պիտի, ինչքան էլ ուզում ա չոքացնեն, պիտի կանգնես, քեզ թափտաս ու գնաս առաջ։ Երբեք ոչ մի բան թող քեզ հետ չպահի, պնդաճակատեղի։ Ինչ ուզում ա լինի, ես առաջ եմ գնալու։ Ընտանիքում խնդիրներ ունես, չթուլանաս, չթողես սատանան ուրախանա, ճակատդ պնդացրու, գնա առաջ։ Գործի տեղը խնդիրներ ունես, ճակատդ պնդացրու, գնա առաջ։ Կգա ժամանակ, որ դու չես էլ տենում այդ ժամանակը, դու կհաղթես այն մարդիկ, որ քո դեմ բաներ են ասում, շուրջդ կհավաքվեն։ Կգա ժամանակ, մենակ մի թուլացի, հենց թուլացար, չէ՞, տրորերուն անցնեն, այս աշխարհը տենց է, հենց թուլացար, տրորերուն անցնեն։ Գիտես, եթե Հիսուսի հետ տենց վարվեցին, Հիսուսը սենց ասեմ, ինքը իրան թուլացրեց, չէ՞, գրածը խոնարհվեց, իջավ, գնաց խաչը, այն էլ մահանալու մեր համար։ Ինքը իրան թուլացրեց, հա, ինքը այդ ծեծելու ընթացքում, այդ մի քանի օրվա ընթացքում ոչ հրաշք էր ուզում աներ, ոչ ինչ-որ բան, ինքը իրան թուլացրել էր, որ տանեին իրան այդ պատժին, ներսից ուժեղ էր, բայց հերիքը իրան թուլացներ, մեր կողքը մի հատ հավատարիմ մարդ չմնաց։ Հիշում եք Պետրոսն ինչ էր ասում, կյանքս կտամ քո համար, մի ժամսկի հետը չկարացավ աղոթի, արթուն մնա, այդքան խնդրեց, արթուն մնա աղոթի հետը, հետո էլ փախավ։ Իրես կյանքումս ինչքան ա եղել մարդիկ մոտենան ասեն, ովով ես միշտ քո կողն եմ, հենց ասում ա 90% իմացի, մաղվելու ա գնացել, առաջի հարձակումից, ու ես չեմ սպասում մարդկանցից, ես վաղուց մարդկանցից ոչ մի բան չեմ սպասում, վաղուց երկնքից եմ մենակ սպասում, ու չեմ ուզում թուլանամ։ Իրես քանի անգամ ա եղել, որ պիտի չոքեի, չոքեի ու չոքած մնայի տարիներով։ Ես նենց չի, որ ես իմ, չգիտեմ, ուժեղ մարդ եմ, բայց մի հատ որոշում ունեմ իմ մեջ, երևի մի քիչ օգնում ա, որ աբարանցի եմ, որոշել եմ չընգնեմ, չթուլանամ, ինչ ուզում ա լինի, Տեր ջան, ես մենակ առաջ եմ գնալու, ինչ ուզում ա լինի, ինչքան էլ բարդություն լինի, ինչքան էլ ինչ բերեն գլխիս, իսկ գալու ա գլխիդ, ուզես չուզես, եթե ես երկրի վրա ես ապրում, եթե երկնքի համար մի բան նշանակում ես, դժողքը ուրեմն ինչ ասես բերելու ա քո գլխին։ Ստե կարևոր ենա, որ դու ուժեղ մնաս, չթուլանաս, ուզումա ցավա, ուզումա կոտրվես, չթուլանաս, գնաս առաջ։ Մեկա Հիսուսը հետ տա։ Մի անգամ մի քանի տարի առաջ մի հատ պատմության մեջ են գա, այն որ ասում ա իրա խելքից, հա, իմ խելքից մի պատմության մեջ ընկա, շատ բարդ, պետական մակարդակի բարդ պատմություն էր, որոշել էի մարդու օգնեի, բայց սխալ բան էր եղել առանց իմ իմանալու։ Գիտես, ում ասես, ասեցի, որ լուծեն այդ հարցը, հարազատ մարդկանց ասեցի, որ լուծեին, որ մի հեռախոսով, բարձր զանգով կարային լուծեին, բայց գիտես ինչ եղավ, մնացինք ես, Աստված ու այդ խնդիրը, էլ ինքը լուծեց։ Կարևորը գիտես որն էր, ես չհանձնվեցի, բայց հիմնականում իմ ճիշտ քայլը մարդկորեն փախուստն էր, որովհետև ինձ քցել էին մի կաշայի մեջ, որի հետ ես կապ չունեի։ Հերթական անգամ ուղղակի, երբ որ հասկացա, որ ոչ մեկ չի օգնելու, գիտես կյանքիս որ երրորդ դրվագն ա, որ նայում եմ երկինք, ասում եմ Հիսուս ջան, էլի մնացինք մենակ, էլի մնացինք մենակ, մի անգամ չեմ ասել Հիսուս ինչի թողեցին իզ մենակ, բայց գիտես քանի անգամ եմ ասել էլի մնացինք մենակ, չես էլ պատկերացնում ոնք ցա օգնում այդ, որ մենակ եք մնում։
արդեն հասկանում ես, էլ ոչ մեկ, մենակ ինքը կարա այդ հարցը լուծի, իսկ ինքը ամենալավ հարց լուծողն է։ Հա, դրա համար ինչի մեջով ուզում ես անցնես, կյանքը ամեն ինչի մեջով կարաս անցնես, ընտանիքումդ էլ կարաս խնդիրներ ունենաս, գործի տեղն էլ, բակում էլ կարաս խնդիր ունենաս, հին ընկերներից հետ կարաս խնդիր ունենաս, առողջությանդ հետ կարաս խնդիր ունենաս։ Մենակ մի բան, չէ, թուլանաս, քեզ թափ տուր, եթե զգում ես, որ արդեն ուզում ես հանձնվես, գնա հայելու դեմը կանգնի, մի հատ քեզ թափ տու, ասա ուշքի արի, ուշքի արի, մենք հետ ճանապարհ ունենք անցնելու, գործ ունենք անելու։ Երբ որ թուլանում ես, լավագույն տարբերակը գիտես որն է, որ քեզ սաղ մոռանում են, դա ամենալավ տարբերակն է, բայց վատագույնը գիտես որն է, որ տրորում են քեզ, սկսում են մարդիկ քեզ տրորել, թե ֆիզիկապես, թե հոգեպես, թե բարերով, թե նամակներով, հա, դրա համար ես ու դու թուլանալու տեղ չունենք, սիրելիս, ինչ ուզում ա լինի, դու պիտի ուժեղ լինես, դու տեսեք ինձ մի հատ մայկա են այսօր տվել, ասել են անպայման սրանով կքարոզես, ես շատ ուրախ եմ, որովհետև ասել են վերջում մնալու ա քեզ, հա, բախտս բերել ա, վրեն առուծ ա նկարած խաչի վրա, Սյուդայի ցեղի առուծն ա, դու այդ առուծի ժառանգակիցն ես, հա, Սատանան իրավունք չունի մեզ տուզիկի նման վնգստացնի ինչ-որ իրավիճակներում, մենք առուծ ենք, գիտես ինչ առուծ ենք, մենք առուծ ենք, բայց համել գարենք, հա, դու պտի հիշես, դու գարես ու առուծ ես, հիշում եք հայտնության գրքում ասում ա, ով կբացի պեչատը, ով կա, մեկ էլ ասում ա, ահա, հաղթեց Հուդայի ցեղի առուծը, բոլորը սպասում են առուծ, մեկ էլ ասում ա, տեսան մորթած գար, առուծի տեղը, համգար համառուծ, այսի քո դիրքն ա, Սատանայի համար միշտ առուծ եղա, ինչ ուզում ա բերի չթուլանաս, աշխարհի համար, եկեղեցու համար, հոգևոր աշխարհի համար խոնար գարեղի, պատրաստ մորթվելու Հիսուսի համար, բայց խնդիրներին միշտ ես առուծ եղի, ինչ ուզում ա լինի, դու չպիտի թուլանաս, մի թող խնդիրները դան քեզ գրկեն ու կատոկեն, հա, մեր բարերով ասեմ, հա, այդ իրավունքը ես ու դու չունենք, որովհետև իմ ու քո վրա հոգևոր պատասխանատվություն ա դրած, մենք տան գլուխ ենք, ու մենք չենք որոշել, այդ աստված ա որոշել, դու որ թուլացար, ամեն ինչ գլխից ա սկսում, դու որ թուլացար, տունը կդառնա կաշա, դու տղամարդ ես, ու այդ քո ընտրությունը չի, այդ աստված ա ընտրել, ու քեզ առավելություն ա տվել, որ քեզ տղամարդ ա ընտրել, դու պիտի ուրախանաս, ու այդ դիրքը երբեք չթուլացնես, ոչ էլ թողես ուրիշը քո դիրքին նստի, սա հոգևոր դիրք ա, դրա համար դու պիտի միշտ ուժեղ լինես, հա, հենց թուլացար գալիս են կրծողները, գիտեք Դավիթը շատ ուժեղ թագավոր էր, մի օր թուլացավ, մի օր Աբիսողոմը բուն տարեց, հա, ապստամբեց իրա դեմ, գիտես ինչ եղավ, ես այդ տեղը կարդամ, երկրորդ թագավորացումը գրած 16:5-ում, եւ Դավիթը եկավ մինչեւ Բաուրիմ, եւ ահա այնտեղից մի մարդ դուս եկավ Սաղուղի ազգատողմից, անունը Սեմեի, Գորայի որդին, դուրս գալով անիծում էր, քարեր էր գցում Դավիթին, եւ Դավիթ թագավորի բոլոր ծառան էին, բոլոր ժողովուրդը, բոլոր զորավարները նրա աջ եւ նրա ձախ կողմին էին, եւ Սեմեին այսպես էր ասում իր անձկներում, դուրս եկ, ով արյունահեղ մարդ, ով անորեն մարդ, Տերը քեզ վրա դարձրեց Սաուլի տան արյունը, որի փոխարեն դու թագավոր եղար, Տեր թագավորությունը տվեց քո որդի Աբիսողոմին, ահա դու չարիքի մեջ ես, որովհետև դու մի արյունահեղ մարդ ես։ Տեսեք, Դավիթը թուլացավ միանգամից, մի մարդ, որը ռիշ չէր անի Դավիթին մոտենար անգամ, քարակցում վրեն թագավորի ու անիծում ա, հետո հենց Դավիթը ուժեղացավ, նույն մարդը եկավ ներողություն խնդրեց, զգում եք ոնց ամեն ինչ փոխվում, երբ թուլանում ես, միշտ էլ անիծող քարկցողները կան սիրելիս, դու պիտի ուժեղ լինես, դու պիտի Աստծո դու զորավորն ես, Աստծո առուծն ես, դու պիտի ուժեղ լինես, կապ չունի բնավորությունդ մեղմ ա, բնավորությունդ կրվարար ա, դու ուժեղ ես մկաններով, թե թույլ ես մկաններով, դու պիտի ներսից Հուդայի ցեղի առուծ ունես, քեզ թուլանալու տեղ չկա, ուզես չուզես, հա, մենք պիտի մենակ առաջ գնանք, պատահական չի, որ Աստված հենց քեզ վստահել ա իրա տղամարդը լինես, հիմա դու կարող ասես, բայց ոնց ուժեղ լնեմ, գիտես տարբերակ կա ուժեղ լնելու, կարաս
աշխարհը գիտես ոնց է ուժեղելնում, քաղաքական գործիչները գիտես ոնց են ուժեղելնում, սրան նրան տրոյելով բարձանում են, սրա հաշվին նրա հաշվին բարձանում են, ուժեղանում են, նայում ես իրենց բան չի ներկայացնում, բայց այնքան մարդ է տրորել, ինքը դարել է եսիմով, խոսում է ոնց որ առուց չի ինքը, փիղ է, բայց տակը բան չկա, բայց էսի մեր տարբերակը չի ուժեղանալու սիրելիս, մեր տարբերակը գիտես որն է, Աստծո կամքով բարձանալը, առաջինը ուժեղանալու համար քեզ պետք է մտերմանաս Աստծո հետ, ուրիշ տարբերակ չունենք մենք, դու ֆիթնես կլուբ գնալով չես ուժեղանա, հա, տարբեր կարատեի դասընթացներով չես ուժեղանա, ուժեղ մարդ, այդ են մարդն է, ով որ մոտենում է տիրոջը, մի հատ տեղ կա Հովանեսի մեջ 6:36-ում ասում է, իմ մոտ եկողը չի սովի ու չի ծարավի. Երկու կարևոր բան ասում, չի սովի, չի ծարավի. Այս երկուսը գիտես ինչն է, այս երկուսը մարդուն թուլություն բերող ամենակարևոր բաներն են, սովն ու ծարավը. Ծոմ պահող մարդիկ կհասկանան, են ծոմ ես պահում, ինչքան ես թուլանում. Ասում է, իմ մոտ եկողը ոչ կսովի, ոչ կծարավի. Հա? Դու ինչքան տիրոջը մոտենաս, այնքան դու ուժեղ կլնես, այնքան դու կերակրված կլնես, զորացած կլնես, ուզում ես ուժեղ լնես, ուզում ես իրավիճակներ հաղթես, ուրիշ տարբերակ չունես, ուրիշ տարբերակ չկա, ես ու դու ուրիշ տարբերակ չունենք սիրելիս, աշխարհիկ ուժով, ինչքան ուզում ես ուժեղ եղի, քեզնից ուժեղը լիքը կա, ով ուզում ես եղի, քեզնից ուժեղը կա, 5 տարի առաջվա մեր պետության ուժողները, այս պետության 5 տարի առաջվա ուժեղները բոլորը փախած են, կամ բերթերում են, կամ փախած են, կամ տներում պահկված են, որ քաղաքում մտածում են իրանց նմանը չկա, հա, որտեվ այս աշխարհի ուժի մասին ինչի խոսք է, այն փոփոխական է, տիրոջ մեջ պիտի ուժեղ լնես, տիրոջ մեջ ուժեղ լնելու համար պետք է տիրոջն էլ մոտենաս, տան գլուխն ես, գլուխը պիտի միշտ ուժեղ լինի, ինչքան կարաս պիտի տիրոջը մոտենաս, պիտի սեփական որակներ հետ էլ բարձրացնես, ինչը շատ կարևոր է, բաներ կա, որ մենք պիտի մեզ էլ թույլ չտանք, գիտես, ես հումորով, մի քիչ չափը անցած հումորով մարդ եմ եղել ժամանակին, ես ամեն րոպե հումոր ա մեջս ծնվում, մինչև հիմա էլ ծնվում ա, ես կարամ 15 րոպե ձեզ հիմա ծիծաղացնեմ ուժեղ, կարամ հենց հիմա ասեմ անունդ ասա, ցանկացած մարդու անունդ ասես, մի րոպե չի տևի, որ քո վրա հումորով բանաստեղծություն ասեմ, վրաս, էդի ներքից տված Աստուս, այն որ ասում ժամանակին միշտ դրած ա եղել մինչև ապաշխարելնել, բայց ես իմ որակները բարձրացնում եմ, ես հասկանում եմ, ես ցիրկում չեմ, երբ որ ես փողոցում քայլում եմ, ես ցիրկում չեմ, ես պիտի փոխվեմ, ես իմ հումորը սպանում եմ իմ մեջ, եթե հումոր էլ անում եմ, նենց հումոր եմ անում, որ Աստծուն վայելը լինի, Աստծուն տհաճ չլինի լսել այդ հումորը, աշխատում եմ, եթե 10 հումոր կարամանեմ, մեկը անեմ, աշխատում եմ, եթե 10 տեղ կարամ բարձր խոսամ, մեկը խոսամ, աշխատում եմ, եթե մեքենան անցնում է կողքովս, մի սխալ բան անում եմ, որ ասես ներսս մի անգամից բարձանում է հրաբուխը, մեն Տոմի Ջերի մուլտիկա կարծեմ, որ մերսը բոմբը տրակում է, սենց անումը քթերից ծուխ ա դուս գալի, այդենց եմ անում, ներսես տրակացնում եմ, որ քթերից ծուխ դուս գա, հանկարծ բերնիցս ավել բան դուս չգա, պիտի մենք աշխատենք մեր վրա, իրան ոչ մի բան չինում, իրան չես ուժեղանում, բաներ կա, որ պիտի թողենք, պիտի հասկանանք, մենք տիրոջ գործի մեջ զինվորենք կարևոր գործով, արժեքները պիտի փոխվի մեր կյանքում, ընկերներս հետ էլ չեմ պպզում Բաքում, հա, երտասարդ ժամանակ պպզում էինք ու խոսում էինք, ու եսիմ ինչ, ես հասկանում եմ, որ ես իմ արժեքները պիտի փոխեմ, պիտի իմ վրա աշխատեմ, պիտի իմ բարերը կշիռ ունենան, ասում ոչ մի գեշխոս դուրս չգա քեզնից, մենակ եմ, որ բարի ա, շինություն ա տալիս, այնքան եմ լսել հավատացյալներից բողոքեն, ուրիշները ասեն, էդ էլ ա ձեր եկեղեցու, դու դրա բերանը տեսել ես, գիտես ինչ քֆուրներ ա տալի, ու չես կարում էլ ոչ մի բան ասես, էլ չես կարա ասես, բա գիտեք ինչ կա, բասենց, չկա այդ բասենցը, արդեն պրծավ,
մենք պետք է մեր վրա աշխատենք։ Ամեն օր ես ու դու մեր վրա պետք է աշխատենք, մեր որակները, արժեքները պետք է բարձրացնենք։ Ես եթե հիմա նույնը լինեմ, ինչ որ 5 տարի առաջ էի, վայ ինձ։ Վայ ինձ։ Եթե ես նույնը լնեմ 5 տարի հետո, ինչ որ հիմա եմ, վայ ինձ էլի։ Դուք հասկանում եք, բան պետք է փոխվի մեր մեջ ամեն օր։ Ամեն օր մենք պետք է հասկանանք, որ ես իմ վրա պետք է աշխատեմ, Տեր ջան, էլ ինչ անեմ։ Գիտես 5 րոպե առաջ այստեղ փառաբանության ժամանակ ես էլի բան փոխեցի։ Այստեղ փառաբանության ժամանակ։ Աստի Տեր ջան, այսօրա օրը ես էլ սենց։ Փոխվում եմ, չեմ կարա չփոխվեմ։ Պետք ամեն օր խի ասում ձգտեք սրբության, որ առանց դրա ոչ մեկ Աստծուն չի տեսնի։ Ոչ մեկ նշանակում է ոչ մեկ, բացառություն չկա։ Դրա համար աշխատի քո որակների վրա, պիտի մտերմություն ունենանք Աստծո հետ, ինչքան կարանք մտենանք, սեփական որակները բարձրացնենք, մեկ էլ սովորենք մեզ քննել։ Մեզ քննել, իրիկունով որ գալիս ենք տուն, պիտի նստեմ մտածեմ, այսօր լավ, ընդ է կարայ մի քիչ տոնս չբարձրացնեի, բարձրացրեցի։ Այս մեկին մտքումս երկու բառ ավել ասեցի, խի ասեցի։ Պիտի մեզ քննենք, մեր օրը քննենք, որ շտկվենք։ Կնոջս կարայ մի քիչ ավելի քաղցր պատասխանեի, խի օգտագործեցի իմ տղամարդու իրավունք, ասեցի, գնա հլը շուտ բեր, աղջի։ Որ ցույց տամ տղամարդեմ, է, ծիծաղալու է։ Է, մեզնից թե մեզնից թույլ են, կարա սենց ասեմ։ Սենց սենց առաջի օրվանից ասենք, արդեն ասել ես, որ ես տղամարդն եմ, դու կինն ես, ինչ ես ուզում ապացուցես։ Նենց պետք է անենք, որ իրանք իրանց քայլերով համեզ հիշացնեն, որ մենք տան տղամարդ ենք։ Իրանց լավ խոսքերով։ Ոչ թե մենք ամեն անգամ ասենք, լսի, դու մոռացել ես ես տան շեֆով։ Չի մոռացել, արդեն զզվծրել ես այնքանես ասել։ Թող թո ինքը գիտակցի այդ քո վարքից։ Հա? Նկատել եք, ասենք, այդ այս առուծը որ կա, նկատել եք, առուծը նստած է, ձագերը գալիս են, կծում են իրան, թափ են տալիս, այսպես թշից բռնում թափ են տալի, իրա վեճը չի։ Ինքը հասկանում է, որ ինքը այդ տան առուծն է։ Ասում է, ինչ ուզում են, թո անեն, թո իրանց լավը զգան, այդ ձագերը թվում է, թե իրանք ուժեղ են, եկան պապային մի հատ քաշեցին գնացին։ Կինը կարա կողքից գա, սենց մի հատ մռնչա ֆռա գնա բան, էլի սենց ինքը իր համար հանկիս նստած է, վայելում է այս ամեն ինչ իմն է։ Այս է տղամարդու դիրքը։ Ոչ թե ամեն րոպե այդ առուծը գնա ձագին ասի, խելոք մածը ես եմ ստեի առուծը։ Կնգան ասի, աղջի ես եմ առուծը, ինձ մի կնգա, աղջի ես եմ առուծը։ Ընկի ապացուցումա, որ ինքը առուծը։ Բրծա, ուր է առուծ չի, կատույա ինքը։ Եթե ուզմա բան ապացուցի։ Հա? Առուծը գիտի ինքով, ապացուցելու բան չունի։ Եթե մի տեղը թուլացրել է իր դիրքը, մի բան սխալ արել, գնում շտկում է։ Որ ընտանիքը ընտանիքը քեզ ասի, դու մեր տան առուծն ես։ Ես ուրբաթորը ասեցի, մեր տանը կին ունեմ երկու աղջիկ, մեր տանը այս մի երկու տարի նոր մոդա է մտել, ինչ լինում, ասում են գորինց ուժեղ ես։ Հումորով են ասում, բայց այնքան հավ է սա։ Նամակ են գրում, օրինակ այսօր առավոտ աղջիկս գրել է, պապ ինչ ուժեղ ես։ Ինչ որ բան ենք խոսացել, դա ոնց որ հաջողն է իրա։ Ինչ ուզեղ ես, պապ։ Ինչքան լավ է, թող գրի։ Հա նենց արա թող գրի, անգամ կատակով։ Մեկ-մեկ ասում են դու հզոր ես, գոր։ Հա, տես տնական, հա, էսի մեր մեջ։ Ես ինձ լավ եմ զգում։ Գիտես, ես չեմ ասում, հա, ես հզոր եմ, տեսեք ինչ ուժեղ եմ։ Չէ, ես հասկանում եմ, որ մեր տունը խաղաղություն է իշխում, ու ամեն մեկը գիտի ինքը որտեղ է տան մեջ։ Ես ինձ հերիք ա։ Եթե մի բան էլ այն չի, ես եմ փոխվում առաջինը։ Ես եմ փոխվում։ Ես վերջերս հասկացա, որ ես 23-րդ դար եմ, իմ երեխեքը 21-րդ դար են։ Ու մի քիչ շատ եմ 23-րդ դար, ուզում խցկեմ իրանց 21-րդ դարի ուղեղը։ Հասկացա, որ ես պետք է փոխվեմ, ոչ թե իրանք։ Իրանք ընդ են ծնվել, ստե չեն ծնվել։ Ես չեմ կարա իրանց քաշեմ, բերեմ իմ դար։ Ես պետք է ապրում եմ 21-րդ դարում իրանց հետ, ես պետք է գնամ իրանց դար։ Սա չի նշանակում, որ ասես, հա, դե 21-րդ դարը հիմա մոդա է, օրինակ գնացեք առանձին ապրեք, կամ չգիտեմ գնացեք, սրա մասին չի խոսքը։ Բաներ կա, մենք պետք է շտկվենք։
տղամարդու որակներից մեկն էլ նա, որ ինքը իրան քննում է ու փոխվում է։ Հա? Եթե 20 տարի ամուսնացած ես ու 20 տարի նույն ձև ես գնում, այդ լավ չի։ Պետք է փոխված անի լիքը բաներ, որ կինը տասի մարդուս հետ, որ նոր էինք ամուսնացել, ինքոն ինձ բաներ, աղջի լես արա, աղջի լեն արա, հիմա գարես է, մեկը տնում եմ ինքնա, մի հատ տունը մաքրել է, կամ էլ դուխովք են հավա դրել, եկա գործից մեկ էլ հյուրասիրեց։ Չէ, ես մարդիկ գիտեմ, որ իրանք ասենք սոված կմնան տունը, ռեալ մարդիկ գիտեմ, մոտիկ մարդիկ, ինքը տունը սոված կմնա, գիտեք, սառնարանը չի բացում ոչ մի բան ուտի, պրինցիպիալ, պիտի կինը գա իրա դեմը հաստնի, մի բանի ձեռ չի տալի, սոված կմնա, հանկարծ ոնց կլի, ինքը սառնարանը բացեց, մեջից բան հանեց, մնա սոված, ու՞մ ես վատություն անում։ Ես շատ է լավ բացում եմ, իմ ուզած բաները ջոկում եմ, իմ սրտով դնում ուտում եմ, ամ փառք տիրոջ է, երեք կինս պիտի գար, ես մի քանի օր շուտ եմ եկել, գիտեք տունել եմ մաքրել, պոլի շորով էլ սրբել եմ տունը, ասի թոգատենա մաքուրը, ասի մարդացուց, ինչ լավ գործ արել, մի սենյակա չնայած բան չկար անելու, բայց արեցի, վատ չի, կարայի նստե ասեի, դե ծառայություն ունի մեջ եմ, 100-ը ծառայություն ունեմ, թոգա անի էլի, չէ ասեցի շուտ պոլը մաքրեմ, թոգա տենա սիրունը, ճիշտ է, մինչև հասկացա այդ պոլի շորը ոնց են հանում, ոնց են դնում այդ բանի վրա, ոնց են մաքրում, ժամանակ տևեց, բայց արեցի, հա, դժվար չի, չէ, դժվար չի սիրելիս, պիտի փոխվենք, ու երբեք, երբեք պիտի չթուլանանք, հա, գիտես ամեն իրավիճակ է Սատանան կարաբերի քեզ թուլացնելու համար, ամեն իրավիճակ, ինձ ձեպ ասես կարա հարցակվի վրետ, Պողոս առաքյալը մի օր գիտեք, ենքան էին զզվացրել, ենքան էին բան արել, գիտեք ինչ արեց, առանց մարդկանց ցածրացնելու, ասես դե արեք մի հատ հասկանանք, տեսեք քանի տեղ ունեն գնելու, արեք հասկանանք ինչ է նշանակում ուժեղ մարդ, նայեք ինչ ասում, 2 Կորինթացի 11:23, Քրիստոսի պաշտոնյաներ եք, հիմարությունում եմ ասում, թե էլ ավելի ես, մանավանդ աշխատանքներով, ծեծերով էլ, ավելի բանտերի մեջ մանավանդ, մահերով շատ անգամ, նայեք ինչ էր պատմում իր մասին, մահերի մեջ, այն որ հապ կարար մեռներ, բանտերի մեջ, հրեաներից 5 անգամ 41 պակաս ծեծ ընդունեցի, 3 անգամ ձախկով ծեծվեցի, մի անգամ քարկոցվեցի, 3 անգամ նավակոծ եղա, մի ցերեկ ու գիշեր անդնդում մնացի, գիտեք ինչ ասում, ասում, տեսեք ինչքան թուլանալու տեղ ունեի, ինչքան տեղ ունեի հրաժարվելու ես իմ բռնած գործից, կոպիտ ասած, շատ անգամ ճանապարհներում, գետերից վտանգներ, ավազակներից վտանգներ, ազգիցս վտանգներ, հեթանոսներից վտանգներ, 4 կողմից դավաճանությունը, քաղաքի մեջ վտանգ, անապատի մեջ վտանգ, ծովի մեջ վտանգ, սուտ եղբայրներից վտանգ, ազգիցս հերիք չի ասում, այլ սուտ հավատացյալներից վտանգ, ջանքի մեջ, աշխատանքի մեջ, շատ անգամ արտնությունների մեջ, ծովի ու ծարավի մեջ, շատ անգամ ծոմի մեջ, ցրտի, մերկության մեջ, բացի արտաքին նեղություններից ինձ վրա կիտվում է ամեն օր, ամեն եկեղեցիների հոգսը, կարա չէ թուլանա, այս խոսքը նայեք, 29 խոսքը ասում է, ով կտկարանա, ես չեմ տկարանա, ով կթուլանա, ես չի ասում, այս խոսքը վեկալ կյանքի համար, ով կտկարանա, ես չէ, այսօր Սաղաս Պողոս Առաքյալից ենք խոսում, գիտես ինչի, որտեղ ասում է, ով կտկարանա, ես չէ, ով կգայթակղի, ես չէ, ես չեմ բորբոքվի, եթե պարծենալ պետք լինի, իմ տկարությունով կպարծենամ, անգամ չհպարտանալու գաղտնիկը գիտի, ասում է, իմ պարծենալը ոչ թե իմ մեծ ըմպողոսն է, իմ տկարությունն է, որ այդ ամեն ինչի մեջ ես խոնար իմ գործը անում եմ, ինչ ուզում ա լինի, ասում է, ես ընդ եմ պարծենում, կյանքում չեմ կարում ասեմ, չեմ կանգնում ասեմ, ես մեծ ըմպողոսն եմ, եկեք երկրպագեք ինձ, մի անգամ մեկը ասեց, հոպ, մի րոպե, ստոպ, ինչ Պողոսյան, ինչ Ապողոսյան, ես ինչ եք ասում, մի հատ Հիսուս կա, ես խառնել եք տեղերը,
Պետրոսի վկաներն եք, Ապոլոսի վկաներն եք, Պողոսի վկաներն եք, ո՞ն վկաներն եք։ Տեսեք, միտեղ, ասում եմ, եթե պարծանելու բանի տկարությունով, ու ի՞նչ է ասում շարունակությունը, նայ։ Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ հավիտյան օրհնանա, գիտի, որ սուրճ չեմ ասում։ Դամասկոսում այսինչ թակավորը դամասկացիների քաղաքում պահապան էր դրին, որինս բռնի, եւ ես պատուանից քթոցով փախա, Պարեսպից փախա եւ նրա ձեռիցը։ Գիտես ինչ ասում մարդը։ Ասում է, ես այնքան ուժեղ մարդ եմ, չեմ թուլանում, որ փախնում եմ դաժե։ Պատկերացնում ես գովում է ինչեր է արել։ Ասում է, ուզում է հասկացնի մեզ, որ չթուլանալ է, այն չի, գիտես, հենց կանգնես ու խփեք, հեսա կդիմանամ։ Սրա մասին չի խոսքը, դու կարաս պարտվես անգամ, ինչ որ իրավիճակում, ինչ որ հարցում պարտվես, չթուլանալ է, գիտես որն է, որ չհանձնվես։ Կյանքա, մենակ հաղթանակներ չի, պարտություններ ենք ունենում, հա, մի բանի պետի հասնեիր, ձախողվեց, չստացվեց, պարտվեցիր, ստե կարևորը չթուլանալն է։ Ամեն ինչի մեջ, տես ասում է, պետք է փախնել ես րոպեին, կփախնեմ։ Եթե փախուստի մեջ է իմ ուժը, ես փախնելու եմ, որ չբռնեն, չգլխատեն, որտեվ էլ գործ ունեմ տիրոջ համար անելու։ Հա, Աստված տարբեր ձևերով աշխատում։ Մի անգամ, երբ որ պետք էր, ասես փախեք Եգիպտոս, հաջորդ անգամ, երբ որ պետք էր, ասես հանգար չփախնեք Եգիպտոս, Հիսուսին ասես վերցրեք, փախցրեք Եգիպտոս։ Բայց Մարկային ասես ժողովրդին ասա հանգար չգնաք Եգիպտոս։ Պատկերացնում ես, նույն բանի հետ կապված, նույն ուղղություն, նույն երկիր, նույն մարդիկ, նույն այնտեղ նույն կրապաշտության երկիրն ա սպասում։ Միտեղ ասում ա քո ուժեղ լինելը փախնելու մեջ ա, միտեղ ասում ա քո ուժեղ լինելը մնալու մեջ ա, չգնաց հանգած։ Աստված ամեն ձև աշխատում, բայց փախուստի մեջ էլ կա օշնություն։ Մեկ-մեկ դու պետք է փախնես, քո ուժը փախնելու մեջ ա, որտենում ես ընկերները արդեն լոճվել են, էլ հիմար անեկդոտներ են պատմում, ավելով փախի տես, մի ասա, ես կմնամ ձիկ, հեսա իրենց կապացուցեմ, որ Հիսուսն ա Տերը, փախի։ Եթե մինչև այդ ասի ասել ես, իրանք սկսել են ավելի ընդարձակվել, թող գնա տեից։ Ինչ կմտածեն իմ մասին, կարևոր է երկինքը լավ բան մտածի, աշխարհը ինչ ուզում ա թող մտածի, աշխարհը փոփոխական ա, հա, հենց ուժեղացար վազելու են էլի մոտը, լավ։ Տեսեք, քանի հնարավորություն ուներ Պողոսը թուլանալու, ասում ա, ես եղավ, բայց վերջում ինչ ասում, 2 Տիմոթեոս 4:7, բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի։ Սրանից հետո մնում ա ինձ արդարության պսակը, որ Տերը կտա ինձ այն օրը արդար դատավորը, եւ ոչ միայն ինձ, այլև ամենին, որ սիրեցին նրա հայտնությունը։ Ասում ա, այսքան բան եղել ա իմ հետ, բայց ես չեմ թուլացել, ով կթուլանա, ես ոչ։ Ես իմ պատերազմը պատարազմել եմ, հավատքս պահել եմ, հիմա էլ անցնում եմ թոշակի, հա, թոշակի ժամանակ էլ կա, ասում հիմա էլ անցնում եմ թոշակի, գնում եմ տիրոջս մոտ։ Հայտնության գրքում մի հատ տեղ կա, երբ որ Աստված խոսում ա եկեղեցու հետ, գիտես ինչ ասում, Հայտնություն 2:3-ում ա գրած, և նեղություններ կրեցիր, և համբերություն ունես, և իմ անունի համար աշխատեցիր, և չթուլացար։ Աստված գովում է եկեղեցուն, որը որ ասում է, նեղություն կրեցիր, աշխատեցիր, բայց չթուլացար։ Էլի եմ ասում, մի զարմացի, երբ որ ընկնում ես խնդիրների մեջ, մի զարմացի, երբ որ նեղություններ են գալի, մի զարմացի ու մի թուլացի, մի թուլացի, ավելի ուժեղացի, երբ որ խնդիր է գալիս, հանգար չդգնես գլուխը տակ, ասես վրով անցի, հա, կանգնի, ասա կապչունի, ոնց եկել ես, Աստվածաշունչն ասում է, մի կոմիս կգա, 7 կոմիս կգնա, ոնց եկել ես, 7-ը ճանապարհով հետ գնա, ես իմ ճակատագիրը չի, ես սրան համաձայն չեմ, ես Աստծո ծառա եմ, ով կթուլանա, ես ոչ, հա, 2 Կորինթացիս 4:16-ը, 2 տեղ էլ կարդամ ու ես աղոթք ենք անելու իրար հետ, նրա համար չենք թուլանում, այլ թեև մեր դրսի մարդը փչանում ա, բայց մեր ներսի մարդը օրեցօր նորոգվում ա։
ասում է դրա համար չենք ցուրանում ինչքան է որ ներսի մեր դրսի մարդը փչանում է հիմա ես գիտեք 50 տարեկան մարդու մոտ արդեն սկսում է ամեն ինչ ցուրանալ արդեն դու զգում ես որ մի քիչ ճռոց է գալի աթոռից արդեն կանգնելուց զգում ես որ մի քիչ առաջվանը չես երկու աշտան ավելես գնում մի քիչ թուլ ես զգում քեզ 50 տարեկանը արդեն թուլացնում է կամաց-կամաց, որտեղ դրսի մարդը սկսում է փչանալ։ Բայց ներսը ընդհակառակը պետք է գնալով ուժեղանա։ Դուրսը ներսի հետ կապ չունի, սիրելիս։ Ուզում ես մարզանքարա թո դուրսը ուժեղանա։ Ուզում ես մի քիչ շատ վազի թո, չգիտեմ, 80 տարեկանում 20 տարեկանի մկաներ ունեցի։ Ես դրա ժամանակն ու հավեսը չունեմ։ Ինչ է, առողջությանս հետևում եմ մի քիչ, մեկ-մեկ մարզանք եմ անում, մեկ-մեկ պարան եմ թռնում։ Բայց մեկը հասկանում եմ, ես մարմինը թուլանում է։ Դեմը չես առնի։ Բայց չես կարա նույնը ասես հոգու մասին։ Չթողես հոգի թուլանա։ Հա? Չթողես հանգարց հոգի թուլանա։ Ինչ ուզում ա լինի, դու պիտի ուժեղ լինես իրենից։ Ինչքան ուժեղ լինես, իմացի այնքան օրհնված ես, այնքան կողքդ լիքը մարդ հավաքվելու։ Հա? Հենց ապրի, որ այսինքն նենց մի ապրի, որ հենց արթնանաս երկինքը լարվի։ Վայ հանգարց էս երեխեն չընկնի, այն փոքր երեխեքը ո՞նց են։ Որ հանգարց սկսում է քայլ, ասում ես, վայ, հանգարց չընկնի մի բան վնասի։ Այն քրիստոնյաներ կան, տղամարդիկ, որ հետևից հեշտակները գնում են, հանգարց մի սխալ բան չանի, բռնենք հանգարց մի ախմախություն չանի։ Չէ ընդհակառակը, գիտես ոնց պիտի ապրես դու։ Ոչ թե որ արթնանում ես երկինքը լարվի, հենց արթնանում ես սատանան խառնվի իրար, ասի հա եկ ավելի գլուխս ջարդելու։ Էլի մի օրին խաղալու ա գլխիս։ Էլի մի երկու հատ դև ուղարկելու ա դժող, ուղարկելու ա կրակի լիճը, էլի մի երկու հոգու համար աղոտ քանելու։ Էլի։ Հենց արթնանա սատանան ընկնի հիստերիայի մեջ։ Այդ հենց ապրի։ Հա? Կապ չունի էլ եմ ասում, արտաքին մարդը ո՞նց է։ Ասում եմ, մեր արտաքին մարդը օրեցօր փչանում է, բայց ներսի մարդը օրեցօր նորոգվում է։ Հովանես 14:26, Հիսուսի խոսքերն է։ Բայց Մխիթարի չէ Սուրբ Հոգին, որ հայրը կուղարկի քեզ իմ անունով, նա ամեն բան կսովորեցնի ձեզ եւ կհիշեցնի ձեզ ամեն ինչ, որ ձեզ ասեցի։ Մարդը միշտ բանա չէ թողում։ Գնալուց կտակա թողում։ Խոսքա թողում։ Լսիր որդիս պատգամ որպես սիրող քո հոր, խոսքը սրտանց մոր, հա՞։ Այսօրվանից հանձնում եմ քեզ հայոց լեզուն հազարագանց։ Սիլվա Կապուտիկյանը հայոց լեզուն ամես թողը։ Հա՞։ Բայց տեսեք ինչ ասում 27 խոսքում։ Խաղաղություն եմ թողում ձեզ։ Իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ։ Ոչ թե ինչպես աշխարհն է տալիս, ես տալիս եմ ձեզ։ Ձեր սիրտը չխռովի եւ չվախենա։ Ասում եմ հանգարց չթուլանաք, այն որ սիրտը սկսում է թթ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 
հանկարծ սիրտը չխրովի ու չվախենաս։ Ոչ մի բան քեզ չթուլացնի։ Տեսել եք վախեցած մարդ։ Սենց։ Իսկ տեսել եք շատ վախեցած մարդ, ինքը արդեն սենց է։ Սաղա դողում, ինչ կա չկա դողում է մոտը։ Ասում եմ ձեր սիրտը չթուլանա, չվախենաք։ Խաղաղություն եմ թողում, դա այն որ սենց դողալով գնում ես հայլու մոտ, թողում ես դողը հայլու դեմը, նայում ես, ասում ես մի հատ ուշքի արի, զգաստանում ես, մի հատ ձգվում ես, մի հատ կողքից նայում ես, տղա է, էլի, զորով չի, ու գնում ես, հա, ես է քոնը, սիրելիս, մենք իրավունք չունենք թուլանալու, դու Աստծո զինվորն ես, դու Աստծո ամեն առաջնեկ, ասում Աստծո Սուրբ կկոչվի, ամեն արու Աստծո Սուրբն է, դու այդ արուն ես, հա, նեն չի, որ քույրիկները սուրպը չեն, ինչ ճիշտ հասկացի, բայց քո վրա հատուկ օրհնություն կա դրած։ Դու պիտի ուժեղ լինես։ Դրա համար ես հիմա աղոթք եմ անելու, որ քո կյանքից հեռացնես ամեն թուլություն։ Ինչ ուզում ա լինի, կապչունին հիվանդությունն ա ձեռը ծեծել, դուրը ծեծել, խնդիրն ա դուրը ծեծել, ոչ մի բան չի ստացվում, ոչ մի բան չի լինում, չգիտեմ ինչ, սատանան հայեր այդ բաները բերում ա։ Մեր գործը ուժեղանալ առաջ գնալն ա։ Ինչ ուզում ա բերի։ Աստված ունի ելք հենց քո համար, ու հենց քո հետ ա ուզում աշխատի։ Այ հենց քեզ Աստված հատուկ ընտրել ա, որ հետդ աշխատի։ Մեկ է, որ մի բան 5 անգամ ասում ես, չի լինում, ոնց ես հոգնում։ Ասում ես, իզուր ժամանակս կորցրեցի։
Այն ինձ չափրենք, որ Աստված ասի, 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 հետո ասի, այդ ինձ ու ժամանակս կործեցի։ Սրա փոխարեն 10 զինվոր է հիմա սովորացրել։ Աղոթենք։ Երկնային արքա, բերմենք քո առաջ մեր ամեն թուլություն, ամեն վախ, ամեն խնդիր, ամեն անհաջողություն բերմենք քո առաջ, Տեր։ Ու խնդրում ենք քո կրակը իջացնես հիմա, վառես այդ ամենը, քանդես մեր կյանքերից ամեն դիվային կառույց, ամեն կծիկ, որ կծկվել է մեր կյանքերում, հեռացնես ամեն վախ, ամեն թուլություն, ամեն անհաջողության ոգու իշխանություն ամեն մեկի կյանքից։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով մենք հրճակում ենք Տիրոջ համարձակության հոգին, զգաստության հոգին, մենք հրճակում ենք Հուդայի ցեղի առուծի մռնչոցը մեր բոլոր խնդիրների վրա Հիսուսի զորավոր անունով, ու ասում ենք ուժեղ տղամարդ, Աստծով լցված տղամարդ, Աստծով ուժեղ, սատանայի գլուխը ճարթող, պատեր քանդող, բերդեր գրավող տղամարդ Հիսուսի անունով, ամեն մեկը ստեղ թող քո օրհնությունն ու զորությունը վերցնի, Տեր, քո խաղաղությունը վերցնի, չվախենա, չընկճվի, չերկյուղի, բռնվի քեզանից ու լինի հաղթող, Տեր։ Օրհնում եմ իմ աղբերներին, տալիս եմ քո ձեռքերը ու ասում եմ հաղթանակ Հիսուսի անունով, հաղթանակող մարդ Հիսուսի զորավոր անունով, փառքեն քեզ տալի, Տեր, շնորհակալություն քեզ, որ դու լսում ու պատասխանում ես։ Տեր, խնդրում եմ նաև աղոթես ստեղ գտնվող մեր քուրիկներին, օրհնես, հենց ինքդ քո ձեռքը դնես, Տեր, աղոթքդ իջացնես իրանց վրա, որ իրանց կյանքը դառնա աղոթք, իրանց վրա իշնի քո խոնարհությունը, քո օրհնությունը, ու իրանց մեջ էլ, Տեր, նույն առուծի մռնչոցը լինի ամեն իրավիճակի վրա Հիսուսի զորավոր անունով։ Օրհնում ենք քո սուրբ անունը, ու ասում ենք շնորհակալություն քեզ, մեծ ու Տեր, հզոր Տեր, կատարյալ Տեր։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Հիշում ես աղջիկներս ինձ ինչ էին ասում։ Այսօր որ գնաս տուն, հայլու դեմը կանգնի, ասա, ինչ ուժեղ ես։ Մի աման չի, ես հպարտություն չի, պրոստը այնքան ասա, որ դու սկսես հավատալ քո Աստծին, արդեն լավ է։ Հա ու ցենց մի արա, ինչ ուժեղ ես, այս թե պետք է ուժեղ լինես ներսը։ Կանգնի ասա, ինչ ուժեղ ես։ Անգամ եթե բոյոտ 1.80-ն է, քաշիդ 50 կիլոյ է, էլի կանգնի ասա, ինչ ուժեղ ես։ Քաշիդ մի նայի, մկաններիդ մի նայի, կյանքիդ մի նայի։ Հա, նայի այն Տիրոջը, որ քո մեջ է, ինքն է քեզ ուժեղացնողը։ Աստված օրհնի քեզ։